Սովետական Միությունը դեկտեմբերի 8-ին, կարծեմ, պաշտոնապես համարվեց փլուզված, Միխայիլ Սերգեյևիչ Գորբաչով առաջին եւ վերջին պրեզիդենտը մնաց գործազուրկ, Հայաստանի Հանրապետությունը հռչակեց անկախությունը, մենք արդեն պատերազմի մեջ էինք, մենք արդեն կորուստներ ունեինք, բայց անկախացել էինք։ Եւ որոշեցինք, որ մենք մեր անկախությունը, ոչ թե որոշեցինք, այլ մտածում էինք, որ մենք պիտի տնօրինենք մեր անկախությունը։ Ամենայն դեպս մեր սերունդն էր այդպես մտածում։ Միամիտներն էին այդպես մտածում, նրանք, ովքեր տեղյակ չէին սովետական պրոպագանդայի զորությանը, մտածում էին, որ մենք ենք տերը մեր երկրի։ Չքաղաքականացնենք այս արտահայտությունը, որովհետև այդպես էլ արվեց։ Համոզեցին, որ մենք ենք տերը մեր երկրի, բայց մենք մեր երկրի տերը չէինք 1991 թվականին։ Սովետական պրոպագանդան աշխատում էր, պոստսովետական իներցիան կար, կոմունիզմի ուրվականը մնաց ոչ մի։